Պարոն Փաշինյանը հայտարարեց, որ Արցախի կարգավիճակի վերաբերյալ հարցը կապված էր 99 թվականի Եվրոպական անվտանգության խարտիայի փաստաթղթի հետ։ Դրա մասին առաջին անգամ ասվել էր մայիսի 3-ին։ Ես դրանից հետո ուսումնասիրեցի այդ խարտիան։ Կարծում եմ շատ քչերից եմ եղել, ով իսկապես նայել է այդ փաստաթուղթը։ Խարտիայում որևէ իմպերատիվ, պարտադիր բնույթի մի բառ անգամ չկա։ Ավելին, այդ խարտիայում նաև իրավունքի գերակայության սկզբունքի մասին հիշատակում կա, որի բաղադրիչներից մեկն էլ ազգերի ինքնորոշման իրավունքն է։ Համեմատության մեջ, իհարկե, պարոն Փաշինյանը հղում է տալիս 99 թվականի ոչինչ չասող փաստաթղթին, բայց համեմատության մեջ պետք է դիտարկենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որտեղ ինքնորոշման մասին ևս բառ չկա, բայց շատ-շատ ցավալի ու բացասական երևույթներ կան, որտեղ կա ձեր ստորագրությունը։ Մյուս հանգամանքը, որ նշվեց 5 միլիարդի վերաբերյալ, դատախազությունը, իդեպ, ես մի անգամ ասել էի դրա մասին, դատախազությունը հայտարություն տարածել էր, որ դրա վերաբերյալ քրեական գործ հարուցվել է, դրանից զատ որևէ բառ չի ասել, ոչ հերքել է, ոչ հաստատել է, բայց հայտարարել է, որ քրեական գործ է հարուցվել։ Հիմա ըստեյության հարցս. Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 152-րդ հոդվածի համաձայն Վարչապետը գլխավորում է անվտանգության խորհրդի աշխատանքները։ Անվտանգության խորհրդի աշխատանքների մեջ բնական է նաև չափազանց կարևոր բաղադրիչ ունի պաշտպանության, անվտանգության վերաբերյալ հարցերը։ Ընդհուպ մինչև ռազմամթերքի հետ կապված հարցերը, մատակարարման հետ կապված հարցերը։ Հարցս հետևյալն է. Մի քանի օր առաջ մենք աղմկահարույց մի քրեական գործի մասին լսեցինք, ձերբակալում, կալանավորում, միլիարդավոր դրամների մասին և անորակ զենքի մասին։ Վարչապետը, լինելով անվտանգության խորհրդի ղեկավար, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանը, որպես կառավարության անդամ, արդյոք տեղեկություն ունեցել է դրա վերաբերյալ, թե ոչ։ Հարցինք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, եթե քրեական գործ հարուցվել է առավել եւս, ես խորհուրդ եմ տալիս, որ պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը, ձեր խմբակցության անդամները, որոնք հայտարարում էին 5 միլիարդի կամ չգիտեմ դավադրությունների, դավաճանությունների մասին, թող գնան ցուցմունքներ տան այն գործով եւ գնալուց հետո էլ մամուլի ասուլիս հրավիրեն, ասեն թե իրանք ինչ են հայտնել նախաքննության մարմնին։ Ամեն մարդ կարծում եմ հայրենիքի դավաճանության գործով իրեն հայտնի տեղեկությունները պետք է հայտնի եւ ընդհանրապես զարմանալ է, ես կարծում եմ, եթե մարդ կա, որ իրեն հայտնի հայրենիքի դավաճանության մասին տեղեկություն եւ միջև հիմա հրապարակային չի հայտարարել, այդ այ արդեն իսկականից դավաճանություն է, շատ լուրջ դավաճանություն, որովհետև փաստորեն ինքը դավաճանությանը հնարավորություն է տվել, որ շարունակվի, եւ դավաճաններին հնարավորություն է տվել, որպեսզի նրանք շարունակեն իրենց գործունեությունը։ Ինչ վերաբերվում է ձեր նշած քրեական գործին, քրեական գործը հարուցվել է, դուք իրավ բանեք, փաստաբանեք, գիտեք, որ դրանք քննելու ընթացակարգեր կան, եւ այո, մարդկանց մեղադրանք է առաջադրվել, բայց կարծում եմ նաև գոյությունի անմեղության կանխավարկած կլինի, կտեսնենք ինչ է լինում, դատարանը գնում այդ գործը, չի գնում, ինչ դատավճիռ կայացնում, և կարծում եմ համոզված եղել, որ բոլոր մեղավորները կպարզվեն։ Իմիջայլոց ասեմ, որ սա առաջին և աննախադեպ դեպք չի, երբ որ մեր կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներ ձերբակալվում կամ կալանավորվում են, այդպիսի դեպքեր նաև նախկինում եղել են, և կարծում եմ տեղի կունենա ամբողջական քննություն և բոլոր հանգամանքները կպարզվեն։ Արձագանք։ Իհարկե, դուք չպատասխանեցիք, արդյոք տեղյակ եղել եք այս ռազմամթերքի ձեռքբերման մատակարարման գործընթացից, եթե ժամանակների կցանկանայի, որ դրան պատասխանեիք։ Նաև կցանկանամ այս արձագանքը օգտագործելով հարց բարձրաձայնել 44-օրյա պատերազմի վերաբերյալ և մեկ ռեպլիկ էլ կատարեմ։ 44-օրյա պատերազմի մասով նախկինում էլ հարց հնչել էր, բայց ես կցանկանայի, որ դուք շատ ուղիղ պատասխան տայիք դրան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը,
որ սեպտեմբերի 27-ին հնարավոր է թշնամու կողմից մարտական գործողություններ սկսեն։ Մինչև սեպտեմբերի 27-ը տեղեկություն եղել է դրա վերաբերյալ գլխավոր շտաբի կողմից տրամադրված, թե ոչ, ինչ ձևով է այն իրացվել, եթե եղել է, եւ մեկ էլ վերջում մի բան էի ուզում ասել, հիշում եք նախորդ հարց պատասխանի ժամանակ մենք խոսեցինք հռետորաբանության մասին, ենթադրենք ես բարձրաձայնեցի հարևան կամ թշնամի երկրի կողմից հնչեցվող արտահայտությունները, հիմա վերջինը որ հնչել էր, ստացվում է եթե ապայով, ասում են որ հայերի գլուխը կտան կջարդեն, դա ասում է Ալիև։ Իհարկե ես օրինակ կարող եմ ասել, որ նման բան հայ ժողովրդին ասողը նույն եթե ապայով իր գլուխը թող գնա պատին, տա, բայց ես կարծում եմ, որ կառավարության կողմից արձագանքները գոնե որոշակի նման հայտարություններին, կարծում եմ առնվազն անհրաժեշտություն։ Ուրեմն քրեական գործը հարուցվել է վարչապետին ենթակա մարմին հանդիսացող ազգային անվտանգության ծառայության կողմից։ Եվ միջազգային բոլոր զեկույցները արձանագրում են, որ առանց քաղաքական կամքի առկայության այդ կարգի գործերը չեն կարող բացահայտվել եւ բացահայտման ուղղությամբ գնալ։ Ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը դուք շատ լավ գիտեք, եւ հիմա այդ հարցը դուք որպես տալիս եք քննիչի կարգավիճակով, ես այդ հարցի պատասխանը տալիս է ինձ ենթակա մարմին ազգային անվտանգության ծառայությունը, որը քրեական գործ է հարուցում, ձերբակալություններ է իրականացնում և միջնորդություններով կալանավորելու հանդես է գալիս։ Ազգային անվտանգության ծառայությունը հետևաբար ունի բոլոր հնարավորությունները բոլոր հարցեր պարզելու և կպարզի։ Ինչ վերաբերվում է մնացածին, մի րոպեի համար այնքան հարց եք տալիս, որոնց շատ դժվար է արձագանքել, և ես էլի ուզում եմ կրկնել, որ նախկինում էլ ասել եմ, որ այս ժամանակաշրջանում մեզ պետք է ամուր նյարդեր և կառավարությունը այդ ամուր նյարդերով առաջ է գնալու և իր բարձրաձայնած և ընդունած օրակարգը իրացնելու ճանապարհով է գնալու։ Էլի եմ ասում, սա մեր սկզբունքային դիրքորոշումն է և մենք հետևականորեն այս ճանապարհով գնալու ենք առաջ։ Շնորհակալություն։ Այսօր Դաշնակցության Հյուսիսային Իրանի և Հարավային Իրանի կենտրոնական կոմիտեները հանդես են եկել հետևյալ հայտարարությամբ։ Հատվածներ. Օրենս Նիկոլ Փաշինյանը Լիտվայի հայ համայնքի խիստ փոքրատիվ ներկայացներ հետ հանդիպման ժամանակ Դաշնակցության արատավորելու և անվանարկելու հերթական փորձն է կատարել։ Նրա թիրախում այս անգամ հայտնվել են Դաշնակցության Իրանի կառույցները։ Իր ելույթում Փաշինյանը հայտարարել է, թե Իրանում Դաշնակցության կառույցները փորձում են երկրի իշխանությունների մոտ բացականի միտք ձևավորել Հայաստանի իշխանությունների մասին։ Դաշնակցության մեծ ընտանիքն ընդհանրապես, իսկ Դաշնակցության Իրանի կառույցները մասնավորապես քաջ գիտակցում են, թե հայ-իրանական հարաբերությունները ինչպես